Շնորհակալություն հարգարժան խորհրդարան, այն որ կառավարության ղեկավարը, փոխվարչապետը այստեղ չէ, սա շատ պարզ խոսում է այն բանի մասին, որ չեն չի հետաքրքրում իրենց այստեղ քննարկումները, որտեղ իրենք շատ լավ գիտեն, ինչ էլ խոսվի, ինչ էլ ասվի, միևնույն է, կա խորհրդարանական մեծամասնություն, որը կբերվի պատեհ պահի դահլիճ և երկրի տնտեսական կարևորագույն փաստաթուղթը կսղացնեն և կանցկացնեն։ Դրա համար այստեղ կառավարության մի քանի ներկայացուցիչներ են, որոնք վստահաբար ձանձրանում են ընդդիմադիր այս հատվածի ելույթներից, որտեղ բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ միևնույն է, կա քաղաքական որոշում և այդ քաղաքական որոշումը վաղը առավոտյան այստեղ դակվելու է։ Եվ այսպես, ինչ ունենք այսօր մենք այս կառավարության գործունեության արդյունքում։ Մենք բոլորս հիշում էինք, երբ որ կառավարությունը նոր էր ստանձներ իր լիազորությունները, ինչպիսի լավատեսական գնահատականներ էին հնչում, լավատեսական մեսիջներ էին հղվում հանրությանը, կոռուպցիայի դեմ պայքար, տնտեսական մոնոպոլիաների դեմ պայքար, տնտեսության ազատականացում հավասար մրցակցային պայմաններ բոլորի համար։ Այսօր մենք ունենք այդ հայտարարությունների զերո արդյունք և խոսեմ թվերով, կոռուպցիայի դեմ պայքար։ Ընդհանրապես վերջերս Transparency International-ը հրապարակեց աշխարի 176 երկրներում կոռուպցիայի ցուցիչը, Հայաստանը գրավում է ամոթալի 132-րդ տեղը։ Համեմատության համար նշեմ, որ Վրաստանը առաջի 50-ի մեջ է, չեմ խոսում տարածաշրջանի մեր մյուս գործընկերների մասին։ Իդեպ, երբ որ կառավարությունը նոր էր ստանձնել իր լիազորությունները, անընդհատ փորձում էին արդեն Հայաստանը այսպես ուղղակիորեն Սինգապուրի հետ դնել նույն հարթության մեջ, ասելով, որ ահա մենք այս մոդելով ենք գնալու։ Սինգապուրի տնտեսական հաջողության 3 բանալիները, կոռուպցիայի դեմ պայքար, որը մեզ մոտ ոչ միայն չի տարվում, այլև կոռուպցիան շարունակում է իր հաղթարշավը, երկրորդ, ներդրումների համար բարենպաստ պայմաններ, այսօր ներդրումների հայտարարված փուչիկներից, ընդհանրապես գույնզգույն փուչիկներից ոչինչ չունենք, և երրորդ, մտավոր սեփականության պահպանման կոշտ կանոններ։ Երկրորդ, պետական պարտք։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի քաղաքացիներ, 2018 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու արտաքին պարտքի բեռը, կրկնում եմ, յուրաքանչյուր քաղաքացու 1 օրեկանից մինչև 100 քանի տարեկան լինելու է $2,200, և այդ պարտքը պրոգրեսիվ թրիչքով շարունակում է աճել։ Աղքատություն, հենց 3 ազգային վիճակագրական ծառայությունը, այն վիճակագրական ծառայությունը, որը կից է գործում իշխանությանը, և բնականաբար բոլոր թվել այսպես աշխատում է բերել ինչ-որ մի բարեխիղճ տեսքի հոգուտ իշխանության, այդ վիճակագրական ծառայության տվյալներով Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր 3-րդ քաղաքացի աղքատ է և ծայրահեղ աղքատ, և յուրաքանչյուր քաղաքացի այդ 1 միլիոն քաղաքացի Հայաստանի Հանրապետության օրական վաստակում է 1000 դրամ։ Եվ հիմա, ինչպես արդեն նշվեց, եկեք 1000 դրամը օրական համեմատենք այն խայտարակ գնաճի հետ, որը այսօր կա Հայաստանում։ Բացարձակ համեմատելու եզրեր չկան։ Այսպիսի հայտնի խոսք կա, երբեք այնքան չեն ստում, որքան ընտրությունների ժամանակ, պատերազմի և որսի։ Հիշենք վարչապետի ընտրական փուլում հեռուստաեթերից հնչեցրած հայտարարությունը աշխատավարձերի և թոշակների բարձացման մասին, և այսօր առկա իրականությունը, հարգելի հայրենակիցներ, գնաճ լինելու է, բայց դեր թոշակներ և աշխատավարձերը
չեն բարձանալու, որովհետև ուղղակի հնարավոր չի բարձացնել, որտեվ այս կառավարությունը, ինչպես ես նախորդ ասել էի, չկարողացավ, չունեցավ այնքան քաղաքական համարձակություն, չունեցավ այնքան քաղաքական խիզախություն, որ կտրի այն արատավոր ճյուղը, որի վրա շատ այսպես հանգիստ ապահով նստած են տնտեսական մոնոպոլիստները, նստած են մեր տնտեսությունը, ուրեմն ուղղակիորեն թույլ չտվող նրանք, ովքեր թույլ չեն տալի, որ շնչի, նստած են նրանք, ովքեր անընդհատ անբարեխիղճ դեմպինգ են անում, որպեսզի որևէ մեկ այլ, որը չի պատկանում այս կլանին եւ այս թիմին, կարողանա մտնել տնտեսական շուկա, չկարողացան կտրել այդ ճյուղը, որտեւ այդ ճյուղի վրա նստեցին շատ ավելի բարենպաստ իրենք եւ իրենց թիմի շատ նեղ ներկայացուցիչները։ Պարոն Արամյան, ձեր մի ելույթից մեջբերում անեմ, մարդկանց մեջ չպիտի ծուլություն սերմանես, այլ հնարավորություն տաս աշխատելու։ Պետք չի այստեղ ուրեմն դասագրքային ակսիոմներ հրապարակել, մենք բոլորս էլ հասկանում ենք, դե տվեք այդ հնարավորությունը մարդկանց աշխատելու։ Որտեղ են այդ աշխատատեղերը, կրկնում եմ, բացի ձեր ներդրումային փուչիկներից, տվեք, ես հիմա ձեզ կարող եմ տալ 10 հենց այսօր ստացած աշխատանքի խնդրանքով դիմում, տեղավորեք այդ մարդկանց աշխատանքի, մեր քաղաքացուն չի կարելի վերավորել ասելով, որ նա ծույլ է, պարզապես ձեր կառավարության ապաշնոր քաղաքականության արդյունքում մենք այսօր ունենք ահա այս իրավիճակը, արտագաղթի ոչ, ժամանակը կանոնակարգով ես իրավունք ունեմ ավարտելու միջև վերջ։ Էլ չխոսամ, հա, գիտությանը, խոսում էիք, որ գիտելիկա հենք տնտեսություն, այդ գույնզգույն ճառերը, մեր երիտասարդները, որ պիտի գիտելիք ստանան, բերեմ համեմատություն, այ 2018-ի Մոզամբիկի բյուջեով գիտության կրթությանը հատկացված 1.8%-ն է բյուջեի, մեր բյուջեով ընդամենը 1.6%-ը, հարգելի գործընկերներ, երբ որ դեռևս 2009 թվականին, ի դեպ ասեմ, ես կառավարությունների իրար հերթափոխող կառավարությունների ձեռագրերը չի փոխվում, երբ որ 2009 թվականին մեր կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, ի դեպ, ճգնաժամի պիկի ժամանակ ասում էր, որ վարվում է սխալ տնտեսական քաղաքականություն, որ ճգնաժամի ժամանակ չի պիտի իրականացնել փոքր եւ միջին բիզնեսի հանդեպ նման տերոր, պիտի իրականացնել վարկային արդյունավետ քաղաքականություն, ոչ թե այն լոմբարդային քաղաքականությունը, որ իրականացնում են մեր բանկերը, այս հատվածում նստած կառավարության որոշ ներկայացուցիչներ, որ երևի չգիտես, կառավարության անդամային շաման թե թուխտուգիր անող, ասում էին, չի կարելի խոսել, ինչպես արդեն ասվեց, ճգնաժամի մասին, որ ճգնաժամը մեր երկիրը շրջանցին, նրան մանկապատանեկան հայտարարությունները իհարկե բերեցին նրան, որ այսօր երկիրը կանգնած է լրջագույն տնտեսական կոլապսի առջև։ Ես ուզում եմ ամփոփել խոսքս, այո, մենք շատ կցանկանայինք, որ այս կառավարությունը, որը եկավ շատ այսպես բավականին բարձր նոտա վերցրած հայտարարություններով, կրկնում եմ, պայքար կոռուպցիայի դեմ, տնտեսական մենաշնորներ, պայքար բոլոր այն արատավոր կոռուպցիա, արատավոր երևույթներ, որ այսօր թույլ չեն տալիս, որպիսի Հայաստանի քաղաքական եւ տնտեսական շնչառությունը բացվի, այսինքն հայտարարեց, որ պատրաստ է կտրել այն ճյուղը, որին վրա նստած է այս իշխանությունը, ցավոք սրտի իրենց գործունեությամբ, իրենք ուղղակիորեն ամրացրեցին կոռուպցիայի տնտեսական մենաշնորների գործազրկության ճյուղը, ավելին այդպես շատ բարենպաստ այդ ճյուղի վրա տեղավորվեցին իրենք եւ իրենց մերձավորները, իրենց թիմակիցները, ընդամենը որոշակիորեն տեղի ունեցավ, այսպես ասեմ, թիմակիցների այդ ճյուղի վրա, արատավոր ճյուղի վրա նստածների կարգավիճակի փոփոխություն հերթականության մեջ, ոչինչ ավել, կրկնում
եմ, չունեցավ այս կառավարությունը քաղաքական այդ խիզախությունը եւ քաղաքական այն համարձակությունը անելու են պարզագույն մի քանի քայլերը, ինչի մասին նաեւ Ծառուկյան Դաշինքը խոսում էր նախընտրական փուլում երկիրը այս վիճակից հանելու համար։ Ես սա ասում եմ իրապես ցավով, որովհետեւ այս ամենի արդյունքում դժում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Բնականաբար Ծառուկյան Դաշինքը դեմ է քվեարկելու ներկայացված այս նախագծին։